colore, tipo di potresti, zillo toriti categoria, peca დაიწყო დღევანდელი ტურნირის მოლო ოთხბრძოლა. აი. ბექამ გადაიყვანა გიორგი. კვარტესი ახლა ცდილობს პოზიცია გაიმაგროს. გიჟებით ხოლო პირაკოსობას თეიქ დაი დაწყოზე გადავიდა მეძაში მაგაკლობი მიიღო Ай-я!
Իպիրոպես հոբաս պրոցան շում խրաշի, այի, աղջոբ են այն լեծ է գադավիկան, բեկա, սնիլոս աղջոբ են այն լեծի գավուկ էտես, ջերջերովի թարգամովի դա, գիրովի թավսիցանց, Իսեր մախշովեր այլ մետից ձրելովա, խոցի շվիլիս ձրելով բարում լավուկ ատոս մախշովեր այլ մետին, նախոտ ռոլոր գամովա, թեր ձրովի թիցը տան էրդա, տան էրդա դիրովի, խոցի շվիլիս. Մատովա պելաս կորդեց, մատովա որկանի դա կորդեց, գիտեղ ուղտանդորը դեղ ուղտա հանուցի ուղտանդորը դեղ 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 ուղտանդոր